Գիտեք ինչ, ասեմ, նաև վերջերը շատ ավելի ցայտուն է դառնում սրանց այդպիսի ցինիկ դրսևորումները։ Ցինիկ դրսևորումները եւ արդեն մի տեսակ բացահայտ ուրեմն ծաղրը։ Իրենք ծաղրում են։ Ծաղրում են մարդկանց, ծաղրում են ամբողջ ժողովրդին, ազգին են ծաղրում, ծաղրում են իրենց դեմ պայքարողներին։ Սա մենք նաև միայն ինչու այս օրինակը, մենք էլի օրինակներ ունենք, ամեն քայլափոխին ունենք օրինակներ։ Օրինակ, ուղղակի շատ զայրացուցիչ էր և ցավալի էր տեսնել, նորից հերթական, հա, այսպես հոգեբանական հարվածը մարդկանց, երբ ազգային ժողովում մեր ուրեմն պատգամավորը հարգարժան Գառնիկ Դանիելյանը հարց էր ուղղում երկրի վարչապետին, ուրեմն, և նա էլի այսպես իրեն հատուկ տաղանդով ամեն ինչ այսպես շրջանցելով, բայց իհարկե նայում ես, հոգեբանության մեջ այսպեսի մի բան կա, գիտեք, լիքը խոսք և դատարկ խոսք, այսպեսի հասկացություն կա, կարող է պատահի խոսքը նույնիսկ այսպես մեծ էմոցիաներով արտահայտվի, տրամաբանական կարծես, թե ինչ-որ կապեր կան, բայց ինքը դատարկ է խոսքը։ Հիմա այստեղ սրանք իրենց պարագլխի հետ միասին դատարկ խոսքի վարպետներ են, և ինքը բայց ինչ էր ասում իր այդ դատարկ խոսքում, ասում էր հետևյալը, որ այս ձերը առնում, հա, ծաղրում էր ասում, այս ոնց ա իրանց չասեցիք, այս ոնց ա իրանցի մասին չխոսեցիք, դուք պատկերացնում եք ցինիզմի աստիճանը, իրանցը, ուրեմն, հանձնված է, թշնամու, հա, երախում է գտնվում, իր, ուրեմն, մեծով, փոքրով, ամեն ինչով հանդերձի, ոչ միայն իրան, երկրի վարչապետը, ով պատասխանատու է դրա համար, ձերը առնում։ Հասկանում եք, կամ մի ուրիշ կերպար կա, այն որ բանա, հա, ակնհայտ Թուրքիայի ուրեմն այսպես նվիրյալը Ռուբեն Ռուբինյան, հա, ահա, էլի ծաղրում ա ձեր արմաս, մեկ եք ձեր պայքարը սրպազան պայքար մի ասեք, ինչ, ինչ-որ ես այսպես բառացի չեմ հիշում, բայց սրպազան դաշինքը ոնց որ ավելի տպավորիչ է, ինչ-որ ես կարգի ինչ-որ բաներ ասում, հասկանում եք, իրենք ցինիկ են դարձել, երբ է մարդը դառնում ցինիկ, ում նկատմամբ է դառնում ցինիկ, ով դուրս է իր եսից, իր մենքի զգացողությունից, սրանք հիմա ապրում են իրանց փոքշիկ մենքի մեջ, իրենց մենքը, իրենց ԿՊՆ, իրենց հետ համագործակցողներն են, հա, և իհարկե իրենց ուրեմն վերև կանգնած խաղաբարները, ում ուրեմն թելերը նրանց ձեռքին է։ Մնացածը մենք բոլորս, երկիրը, հայրենիքը, ժողովուրդը, ազգը, հայրենիքում, Հայաստանում լինի, Սփյուռքում լինի, որտեղ լինի, իրենց մենքից դուրս է, մենք ուրիշ ենք իրենց համար, և մենք իրենց համար վտանգ ենք։ Ինչու, որովհետև մենք արդեն հասկացել ենք իրենց էությունը, և ժամանակ առ ժամանակ մենք բավականին տպավորիչ պորտկումներով մենք իրենք տեսնում են, հա, որ այդ բանը պայքարը կա, իրենք հասկանում են, որ իրենք չեն սիրում, որ իրենք հասկանում են, որ իրենք սիրելու բան չեն, բայց քանի որ դեռ իշխանական լծակներ ունեն իրենց ձեռքին, իրենք ահա այս մարտավարությունն են ընտրել, իրենք շատ կխեղճանան, հենց որ տեսնեն իշխանությունը ձեռքից գնում է, իրենք լրիվ ուրիշ կերպարներ կդառնան, խեղճ, այսպես կռացող գետնակարշ կերպարների կվերածվեն։ Գիտեք, սա էլի շատ բնորոշ է իրենց, իրենց ոճին, սրանով ինքը, գիտեք, չգիտեմ, ես երկու բան եմ տեսնում այստեղ, նախ նորից սպառնալ ժողովրդին, հա, որ այսպես վախի մտնոլորտ տարածելու այսպիսի մի բան եմ ես սրա մեջ տեսնում, հա, որ նորից կարող է քո ղեկավարությունը, քո պարլամենտը էլի կարող է գնդակահարվել, հա, այդ դա եմ տեսնում, բայց մյուս կողմից ենթագիտակցորեն երևի իրենք զգում են, որ իրենց այնուամենայնիվ ես չգիտեմ, իրենք այդպիսի վտանգ են գուցե տեսնում, եթե ասում է գուցե տեսնում է, կամ գուցե իրենց երևակայության մեջ, իրենց ֆանտազիաներում գուցե այդ սարսափը կա,
Սարսափը կարող է լինել, եթե նույնիսկ ռեալության մեջ որևէ հիմք չունենա, սարսափը որպես այդպիսին կարող է լինել։ Ես հանցանքի չափ հասկանում եմ եւ հասկանում եմ, որ հանցանքները գիտեք ինչ, եկեք երբ մենք ասում ենք, որ իրենք հասկանում են իրենք ինչ են արել, այդ մեծ հանցանքը, որի մեջ իրենք թաթախված են, իհարկե ցանկացած հանցագործ ունի վախ պատշից։ Ունի այդ վախը եւ իրենք էլ ունեն եւ ինքը այսպես բարձրաձայնում է իմ կարծիքով իր այդ վախը, ինչը նաեւ վախի անապահովության, ուրեմն անտեր երկրում ապրելու զգացողություն է առաջացնում մարդկանց մեջ, այսպես եւ էլի մանա ցինիզմի ժանրից է բոլոր դեպքերում, հա, իրենց հետ կապ եւ ընդհանրապես իրենց առարկները, տեսեք ինչ են անում, նայում ես ու ամաչում ես, որ այսինչ երկրում ես ապրում, տեսեք ես էլ եմ այդպես ասում, հա, որի ղեկավարները ինչ են անում, ժամանակ առ ժամանակ ղեկավարը իր կինն իրենց մարմնի տարբեր մասերը մերկացնում են, ցուցադրում են, ինչ են առաջացնում, դա մարդկանց ծիծաղն է առաջացնում, մի մասի զզվանքն է առաջացնում, մեծ մասի և ծիծաղը և զզվանքը իրար հետ է առաջացնում, ինչ նպատակ ունեն սրանք, կամ այդ իրենց հեծանվավասկերը և այլն, այն ինչ անում են, հա, առհասարակ, գիտեք, սրանք անմեղ բաներ չեն, սրանք հոգեբանական օպերացիաներ են, այսինքն իրենք մեզ զբաղեցնում են և մենք տեսնում ենք, որ կողքից իրենք ինչ մեծ սրիկայություններ, երկիրը ոչնչացնում են, հենց թեկուզ այդ սահմանադրական դատարանի որոշումը, որ ահա շատ հարգարժան մասնագետներ, իրավաբաններ ասում են, որ դրանով փաստացիորեն օրենսդրության մակարդակում Հայաստանը որպես երկիր վերանում է և մարդկանց ականջը լցնում են ականջահաճող խաղաղություն բառով, նրանց տանելով դեպի մահ։ Գիտեք ինչ, այնքան պարզ են զուգահեռները, այն ինչ հաջողությամբ իրենց հաջողվեց թուրքերի հետ միասին, հա, համատեղ ձեռք ձեռքի տված, նրանց առաջ այսպես խոնարվելով ու չոքելով, այն ինչ հաջողվեց Արցախի հետ, նույն սցենարով արվում է Հայաստանի հետ։ Նույն սցենարով, այնքան նման է, կույր պետք է լինել չտեսնելու։